ինչ խորհրդով եք այսօր այստեղ եկել, այս ձեր պատկառելի տարիքին, ծաղիկներով։ Ես առաջ անգամ շուռ գալիս եմ։ Այո։ Արցախ Շահումյանի շրջանի Ղարաչինար գյուղից եմ։ 1967 թվականին հայրիկիս հետ առաջ անգամ եկել եմ Երևան։ Ընդունվել եմ հիդրոմելիորատիվ տեխնիկումը ու մնացել եմ այստեղ։ Ուրեմն, որ եկանք 67 թվականի հուլիսի 24-ն էր։ 25-ին գնացինք ծաղիկներ առանք, ապրում էինք Վալտեր Այդինյանի տանը, Շենգավիթում, 4 օր ենք մնացել դրանց տանը։ Եկաք այստեղ։ Հա, հա, եկել ենք, ուզում եմ ասել, այդ Վալտերի հետ ես, հայրիկս, Վալտերի երեքով ծաղիկներ առանք, եկանք այստեղ, բայց հիշում եմ, այն ժամանակ այս վիճակը չէր էլի, անբարեկարգ բան, ժամանակ էր, եկանք ծաղիկներ դրեցինք, մի ժամ մնացինք, բան խոսացինք, գնացինք, դրանից հետո ես արդեն այսօր 60-ամյա հոբելյանն ա, որ գալիս եմ այստեղ։ Հայրիկս չկա։ Մի հուզվեք, մի հուզվեք։ Վալտերն էլ չկա։ Հիշատակը վառ եք պահում ձեր ներկայությամբ այստեղ գալով։ Այստեղ գալով մինչև կյանքիս վերջ գալու եմ։